Պարոն նախագահ, մինչև գնալը մի քանի հարցի պատասխանեք։ Այնպես է ստացվել, որ Փաշինյանը նախորդ տարի Արևմտյան Հայաստան եւ Արևմտյան Ադրբեջան տերմինների միջև էր հավասարության նշան դնում։ Հիմա այս տարի փաստացի Արևմտյան Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև բնակչության վերադարձի տեսակետից այս համեմատությունները ինչ են արվում եւ որովհետեւ հիմա օրակարգում Բայց ես այնքան հերոսներ ունեմ, ուրիշ հարց ունեմ։ Պարոն Սարգսյան, քաղաքական ուժերն ասում են, որ եկեղեցու դեմ այս պայքարը նաև մեր ինքնության դեմ պայքար է։ Ինչ եք կարծում, քաղաքական ընդդիմադիր ուժերը չպետք է հակապետական ընթացքի դեմ կանգնեն, թե լուռ պետք է հետևեն։ Ամենայն դեպս ես չեմ կարծում, որ բոլոր ընդդիմադիր ուժերը այդպես հետևում են կամ դրանից հաճույք են ստանում։ Այո, այդ խնդիրը կա միասնական պայքար մղելու, բայց ցավոք սրտի դեռևս չի ստացվում։ Հիմա դուք ուզում եք, որպես ես ուրիշների նման ընդդիմադիրներին քննադատեմ։ Չէ, օրինակ Հանրապետական կուսակցությունը եկեղեցու դեմ արշավ է, պարոն Սարգսյան, ամեն կիրակի մի եկեղեցի գնում է պատարագիչների խումբը։ Կարող է ձեր երիթևը, չգիտեմ, հանրապետականները գնալ, որպեսզի պաշտպանություն եկեղեցու, թեկուզ հնչեցնել կաթողիկոսի անուն, ինչպես մեկ-երկու երիտասարդներ են ամեն երթևը։ Կարծեմ, թե դուք տեղյակ չեք իրադարձություններից։ Հենց այստեղ ես հայտարարել եմ, որ մենք պատրաստ ենք վեհափառի հորդորով ցանկացած գործողություն։ Դա իմ հարցին պատասխանեք նախ։ Ուրեմն լավ չեք լսել։ Բա ասել ենք, մենք սպասում ենք հորդորի։ Մենք ինքնագլուխ եկեղեցու հետ կապված որևէ գործողություն չենք անելու։ Իսկ երեկ, երեկ չի առաջ օրը, դրանից 4 օր առաջ, եթե դուք չեք նկատել, հատկապես ձեր նշած մեր երիտասարդական կառույցի գործողությունները, ապա ցավոք սրտի երևի մենք ենք մեղավոր, որ չենք ռեկլամում մեր գործողությունները։ Պարոն նախագահ, հիմա էլ Ադրբեջանից ասում են Հայաստան ԵՄ փաստաթուղթն է խանգարում խաղաղության գործընթացին։ Հետո էլ ինչ պիտի խանգարի, ասում են այդ փաստաթուղթում նշվում է արցախցիների փախստականների իրավունքի մասին, ռազմագերիների մասին ու մեզ խանգարում է։ Բայց ես ինչ իմանամ, ինչ կխանգարի։ Դուք ոնց եք վերաբերում սենց հայտարարություններին։ Մի բան կհնարեն, խանգարի։ Ասինքն ձեր կարծիքով հիմա խաղաղություն են հաստատում, երկու կողմը գնում են այդ ուղղությամբ, Ասում են, այո, ինչ գնում որ ենք, բանը մեզ համոզում Դե են։ ասում են, ասում են, էլի։ Տեսակ տեսնենք։ Կրակոց չի եղել սահմանին, ասում են, պարոն Ինչ նախագահ։ ասես, ասում էին, 44 օր չէին ասում, հաղթում ենք։ Ինչ ասես, ասում են, էլի։ Ասինքն իրանց ասելը չեմ կարծում, որ տենց մեծ նշանակություն պիտի ունենա, էլի։ Ես չեմ ասում իրանց ասածին չպետք է հակադարձել եւ այլն, բայց բոլոր դեպքերում բոլոր ասածներին չի որ պետք է հավատալ, էլի։ Պարոն նախագահ, եւ նաեւ բանակցային փաթեթի մասին ձեր մանրամասն վերլուծությանը անդրադառնանք։ Դուք ձեր շեշտադրումները արեցիք, ամեն դեպքում հակառակ կողմից պատասխանում են, դե հարց լուծող եք, մինչեւ 2018-ը կարող եք լուծել։ Այս Այդ նույնն է, երբ որ ես ընդհանրապես տենց բաներ չեմ սիրում, բայց համեմատություն պիտի անեմ, էլի, երբ որ կանանցից պահանջեն, որ 5 ամսում երեխա ինչու չեն ունենում, այդ մոտավորապես նույնն է։ Ասինքն այդ ով է ժամկետ դրել, թե ինչ ժամկետում դա պիտի լուծվի։ Մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի լուծվի դրականորեն։ Իսկ ինքը այդ է, մալադեց, ապրի։ Կարճ ժամանակում ամեն ինչը հանձնեց ու լուծեց։ Հարվածն թե։